բոլորի համար արդեն պարզ է, որ այդ մարդու վարկանիշը տատանվում է մոտավորապես 35-36%-ի տիրույթում։ Պլյուս մինուս կարող է լինի, բայց այդ է իր թիվը արդեն։ Դա դրա մեջ ռեսուրսներով հանդերձ։ Ամեն ինչով հանդերձ, ամեն ինչով հանդերձ։ Ես նաև գումարում եմ դրան 200,000 ձայնը, որ կա պետական համակարգում, որ պետական համակարգը ինքը վարչական ռեսուրսը, որ ինքը կարա օգտագործի։ Այդ 35-36% կամ պլյուս մինուս ինչ որ տոկոսներ, սա իր իրական ցուցանիշն է։ Ինքը շատ լավ գիտի դրա մասին։ Շատ լավ գիտի եւ ըստ էության ինքը պատ է պատ է տալիս, որ մտածում է թե ոնց բան ունի, ես ու դու գիտենք թե ինքը վերջի ինչ տարբերակ ունի, բայց այդ տարբերակը հետ չխոսենք դրա մասին, ինքը մեծ հաշվով այլ լուրջ տարբերակ չունի, որտեվ հասարակությունը Ինչ այլ լուրջ, այսինքն իրան ինչ է մնացել անի։ Դե ինչ-որ կառույցների կամ կուսակցություններից մեկին թույլ չտա, որ մասնակցի ընտրության, օրինակ եմ ասում։ Էս է մնացել իրան, ուրիշ բան չի մնացել։ Բայց նույնիսկ այդ պարագայում ինքը տեղել արդեն լուրջ որևէ